Ամենայն հայոց կաթողիկոսը Միացյալ Նահանգների դեսպանի հետ քննարկել է Արցախի սրբավայրերի պղծման եւ ոչնչացման փաստագրված միջադեպերը։ Հանրապետության նախագահը հանդիպել է ԱԺ խմբակցություններում չընդգրկված մի խումբ պատգամավորների հետ։ Անդրադարձել են ներքաղաքական իրավիճակին արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացմանը։ Հալո Թրաստ կազմակերպության կողմից Արցախում լրտեսություն իրականացնելու թուրքական հատուկ ծառայություններին Արցախի ականապատված տարածքների քարտեզը փոխանցելու դեպքի քրգործը վարույթ է ընդունվել, հայտնում է Արցախի քնչական կոմիտեն։ Իսրայելցի վերլուծաբանները Միացյալ Նահանգների և Իսրայելի կառավարություններին հորդորում են ճանաչել հայոց ցեղասպանությունը, թեմային անդրադարձել է Ջերուսալիմ Փոստը։ Օրվա կորոնաթիվը հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 750 նոր դեպք, ունենք 509 առողջացած և 21 մահվան դեպք։